Արմեն Աշոտյանի հետ, պարոն Աշոտյան, մի կողմ դատավարություններ են, դրսում արտաքին մարտահրավերներ ու ռիսկեր, ներսում տարբեր ուժեր պատրաստվում են ընտրություններին։ Այս բեռով ընտրությունների գնալը ինչ հեռանկար է բացում ընդդիմության համար։ Շնորհակալ եմ նախ հարցերի համար, ուզում եմ առիթից օգտվել եւ նախ եւ առաջ իմ անվերապահ ամերաշխությունը հայտնել Դավիթին Ամբարձումյան եւ բոլոր քաղբանտարկյալներին, որ այսօր այս կամ այն խափանման միջոցի ներքո ենթարկվում են քաղաքական հետապնդումներին, հատկապես ուզում եմ շեշտել բոլոր սրբազաններին եւ մասնավորապես դեռևս բանտային կալանքում մնացած Բագրատ սրբազանին, մյուս սրբազաններին եւս իրենց սահմանափակումներով անդերձ համարում եմ բացահայտ խղճի բանտարկյալներ։ Իդեպ պատահական չէր, որ երեք ԱՄՆ կրոնական ազատությունների միջազգային հարցերով զեկույցում Հայաստանի հետ կապված բավականին երկիմաստ։ Իհարկե լավ կլիներ ամեն ինչ միանշանակ գրվեր, բայց սա նույնպես տեղաշարժ է իրականության մեջ, հաշվի առնելով, որ հատկապես արևմտյան ամերիկյան կառույցները երկար ժամանակ աչք էին թեքում իրականությունից։ Երևի թե փոխնախագահ Վենսի այցը այնուհանդերձ որոշակի դաշտային աշխատանք իրավիճակը ուսումնասիրելու եւ հասկանալու այդ գործին ծառայել է եւ այդ զեկույցում տեղ գտած բնորոշումները, օրինակ երեք լավ դա չտարածվեց մամուլում, առաջին անգամ էր, որ ամերիկյան նման կառույց գրում է, որ արդյոք սրբազանների նկատմամբ հետապնդումները քաղաքական են թե կրիմինալ, դա իհարկե քննարկման թեմա է։ Ակնհայտ նման ձևակերպում առաջ չկար, հիշում ենք, որ ուրիշ բաներ էին ասում, այդ թվում ԵԽԽՎ մոնիտորինգային զեկույցում եւ այլն։ Այս իրականության երկու զուգահեռ, տեսեք, այսօր դուք այստեղ եք, ես ձեզ հետ միասին դահլիճում Դավիթն է իր անհեթեթ մեղադրանքներով, իրեն ուղղված անհեթեթ մեղադրանքներով զուգահեռ հենց հիմա Նիկոլը Ստրասբուրգում Եվրոպարլամենտի շենքում ճոռոմա բանելու է Democracy, Human Rights-ի եւ իր վատ անգլերենով արտացոլվող մնացած անգիրարած մի քանի տերմինների մասին ու եվրոպացի մի շարք ոգևորված ջաջեր ու ծոցեր աչքները լցնելու են, ասեն էլ չասեն, ինչ են ասելու, բայց ես դες ասեմ, որ արևմուտքում ոչ բոլորն են այդպես մտածում, ինչպես վաճառում են, այդ կարծինկաները, այդ պատկերները, այդ բաներով, ես կարող եմ կռահել այսօր ինչա լինելու, թեպետ ես զուգահեռ կգնամ կլսեմ ինչա խոսում իրականում, այս երկու Հայաստանների, մեկը հորինված Հայաստանի, այն Հայաստանի, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է երկրից դուրս ներկայացնել որպես ժողովրդավարության կղզյակ, այնինչ ես օրինակ անհամբեր սպասում եմ հեսա մի քանի օրից լույս կտեսնի Էկոնոմիստի ամսագրի տարեկան շատ հեղինակավոր ժողովրդավարության ցուցիչի զեկույցը, կտեսնենք այնտեղ ինչ էր գրած, նախորդ տարիներում բաց գրած էր, որ սա հիբրիդային ռեժիմ է, չի կարա հիբրիդային ռեժիմը լինի ժողովրդավար, դիտում չի գրած, որ վատ ժողովրդավարություն է, գրած է տուպը հիբրիդային ռեժիմ, հիբրիդ, այն հիբրիդային պատերազմ, որ ասում են, հիմնականում հենց Նիկոլն է այդ հիբրիդային պատերազմի մարմնավորումը, հայ ժողովրդի դեմ մղվող հիբրիդային պատերազմ։ Վերադառնանք բուն հարցին, կարոտել եմ ձեզ, թող երկար խոսում եմ։ Վերադառնանք բուն հարցին, իհարկե Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի հայտարարությունը այդ բոլոր մտահոգությունների մասին է եւ այդ մտահոգությունների համատեքստում լավագույն եւ ամենաէֆեկտիվ լուծումը գտնելու ցանկության մասին է։ Ակնհայտ է 100 անգամ բացատրել ենք ու չենք ստացել որևէ կոնտր հիմնավորված արգումենտ, առայն որ անգամ եթե մարդիկ ուժեր փորձում են ընտրություններով հաղթել Նիկոլ Փաշինյանին, այդ ընտրությունների արդյունքները չեն կարող բավարար լինել, եթե չկա փողոցային ճնշում, որովհետև բռնապետերին, իսկ բոլորն ասում են, որ Նիկոլը բռնապետ է, եթե կա անդիմադիր ուժ, որը չի ասում, որ Նիկոլը բռնապետ է, ես պետք է հարցնեմ իրանք անդիմադիր են, թե չէ, որովհետև չկա այդպիսի գետ մեկ ուժ, որի առաջնորդներից, ղեկավարներից ակտիվ քաղաքական գործունեություն ծավալած դեմքերից չլինեն քաղբանտարկյալներ, նախկինում, այսօր եւ վստահ եմ նաեւ վաղը, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ընտրությունները կեղծում է հնդածս, մենք տեսնում ենք on-line ռեժիմում կեղծվող ընտրություններ, որովհետև վարչական ռեսուրսի օգտագործումով գնալ ներկուսակցական քարոզարշավի անվան տակ անել քարոզչություն, դա ընտրությունների կեղծիք է։ Ես հիշում եմ մի անգամ Սերժ Սարգսյանը նախընտրական ժամանակահատվածում
ուրբաթ էր 6-ից հետո, թե շաբաթ էր, ոչ աշխատանքային ժամ էր, որ մի 5-6 շարաս մեքենաներից բաղկացած շարասում տեղ էր գնացել։ ԱՄՆ եւ Եվրոմիության այդ պահի դեսպանները մարմնի մաս չէր մնացել իրանց վրա, որ չճղեին, որ չասեին, որ սա վարչական ռեսուրսի շահագործում է։ Ես դες 100%-անոց ինֆո եմ տալիս։ Իսկ այսօր, երբ որ շաբաթ-կիրակի օրերով վերցնում են հազարավոր ախրանաներ, պետական միջոցներով շրջում են, պետական հասարակական քարոզչական միջոցով, ինչպեսին համայնքը պետք է լիներ, լուսաբանում են, երբ որ ակնհայտ կուսակցության արշավը արվում է պետական միջոցներով։ Էլ որն է կեղծիքը, եթե դա կեղծիք չի։ Էլ չասեմ, այս դատավարությունների մասին ընտրական օրենսգիրքը առանց համաձայնության հնդածս փոխելու մասին, դիտորդների ֆունկցիաները սահմանափակելու մասին, կեղծաթոշակ, հնով այն ինչ լավա դա իմ օրոք չէ, իրա բարձրագույցուն ձեր, իմ նախարարեղած օրոք չէ, չէ, ես էլի տենց ամոթալի շրջանավարտներ ունեցել եմ իմ նախավորության օրոք, բայց լավա ես դրա դիպլոմ ստանալու հետ որևէ կապ չունեմ, փառք Տիրոջը։